Համեցեք։ Կաթողիկոսին հրավեր լինելու Անդրանիկ նիստին մասնակցելու։ Գիտեք, իմ մասնակցությամբ, ում նկատի ունեք կաթողիկոս ասելով։ Ես այդպիսի կաթողիկոս չեմ ճանաչում։ Ո՞վ է լինելու։ Ոչ, տեղյակ չեմ։ Ձեր աշխատակազմը ով է ղեկավարելու, կասեք Լիլիթ Այո։ Լիլիթ Մակունցը որոշում Պարոն Փաշինյան, իսկ գերատեսչությունների ղեկավարները վերանշանակվելու են, օրինակ Արփինե Սարգսյանը, Սուրեն Պապիկյանը, մասնավորապես վերջին շրջանում դուք իր աշխատանքից գոհ եք, ոչ մարտական պայմաններում 8-րդ զոհն է։ Ես կարծում եմ, այո, վերանշանակվելու են, եւ կարծում եմ, որ այդ թվում զորահանդես Հայաստանի Հանրապետությունում մայիսի 28-ին տեղի է ունեցել։ Բայց բանակում խաղաղ պայմաններում մահվան Ցավոք սրտի, գիտեք, ես Ինչպես եք տեսնում, պարոն։ Ես դրա լուծումը տեսնում եմ մեր հանրության սոցիալ հոգեբանության փոփոխության մեջ, որովհետև ես էլի առիթ ունեցել եմ ասելու, բանակում տեղի ունեցող երևույթների մոտավորապես 70%-ը ստեղծվում է ծագումնաբանությունը բանակի հետ չի։ Այսինքն սպայական կազմը մեղավորություն չունի։ Սպայական զոհ ոչ մարտական։ Գիտեք, սպայական կազմը իր մեղավորությունը ունի, բայց էլի եմ ասում, ամեն առանձին դեպք պետք է առանձին դիտվի, բայց ընդհանուր առմամբ երևույթի վերաբերյալ իմ դիրքորոշումը առաջին անգամ չէ, որ ասում եմ։ Եվ դա իհարկե պրոբլեմ է, որը պետք է լուծեն, բայց ցավոք սրտի այդ նախարարներ են փոխվում, նույնիսկ իշխանություններ են փոխվում, բայց այդ պրոբլեմը շարունակում է ներկա մնալ։ Չէ, այդ նշանակում է, այդ նշանակում է, որ պրոբլեմները շատ ավելի խորն են, քան մենք ընդհանրապես սովոր ենք այդ պրոբլեմների հետ առնչվել։ Դուք էլի հարց տվել եք, ուրիշ ով որ հարց։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ Վաղն եմ ես բրիֆինգ ունենալու, դուք էլ այնտեղ եք լինել։ Ընդդիմադիրները մեծ-մեծ խոսում էին, ոմանք նույնիսկ արդեն կառավարություն էին ստեղծել, վարչապետ ունեին եւ այլն։ Հետո եկան եւ մանդատները վերցրեցին։ Ինչպիսի աշխատանքներ եք պատկերացնում ազգային ժողովում նոր։ Դե գիտեք, եկեք շատ չի մնացել էլի, կգնանք կաշխատենք կերևա, եկեք կանխատեսում չանենք։